Ներկայացնում ենք հունիսի 10-ի կարևոր նորությունների հնգյակը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալներով նախորդին Աբովյանում անցկացված քաղաքապետի ընտրություններում հաղթել է գործող քաղաքապետ Վահագն Գրիգորյանը։ Ընտրություններին մասնակցել է 5 թեկնածու, որոնց թվում էին գործող քաղաքապետ Վահագն Գրիգորյանը եւ քաղաքացիական պայմանագիր իշխող կուսակցության թեկնածու Գրիգոր Ղուլյանը։ Հայկական ԶԼՄ-ների հաղորդմամբ Գևորքյանի թեկնածության օկտին քվեարկել է 8441 մարդ, Ղուլյանի օկտին 8031։ Ընտրություններին մասնակցել է ընտրողների 40.83 հարյուրերորդական տոկոսը։ 44519 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 18175-ը։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը բարձր պարգևատրման է ներկայացրել հակառակորդի կրակից զոհված զինծառայող Սիփան Սերժիկի Մելքոնյանի մահվան համար պատժի գործողություն իրականացրած զինծառայողներին, ովքեր բարձր որակով են կատարել առաջադրանքը։ Այս մասին Facebook-ի իր էջում տեղեկացրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Հիշեցնենք, որ հունիսի 1-ին ժամը 07:30-ի սահմանում Հակառակորդի կողմից արձակված կրակոցից մահացու հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի ժամկետային զինծառայող 2000 թվականի ծնված Սիփան Մելքոնյանը։ Իտալական հայտնի ապրանքանիշը Հայաստանում գործարկում է կերամիկ սպասքի արտադրություն, երկու շաբթի ասաց Հայաստանի էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը ելույթ ունենալով հայ-իտալական բիզնես ֆորումի ընթացքում։ Նրա խոսքով ընկերությունն արդեն ներկրել է անհրաժեշտ սարքավորումները, Իտալիայում անցկացրել է կադրերի վերապատրաստում, ովքեր կզբաղվեն արտադրության գործարկմամբ։ Առաջիկա 2-3 ամսում ընկերությունը կսկսի արտադրությունն ու արտահանման գործընթացը, նախատեսվում է, որ արտադրանքը կարտահանվի ԱՄՆ և Եվրոպայի երկրներ։ Ոստիկանության աշխատողները նախորդին բերման են ենթարկել ադեկվատ հասարակական կազմակերպության հիմնադիր Արթուր Դանիելյանին։ Ինչպես Նովոստի Արմենիա գործակալությունը հայտնեց կազմակերպության համակարգող Լիլիթ Թումանյանը, Դանիելյանը բերման է ենթարկվել կազմակերպության գրասենյակից Կիրակի կայացած մամուլի ասուլիսում առած հայտարարության կապակցությամբ։ Կիրակի օրը Դանիելյանը մամուլի ասուլիսում դատապարտել է իշխանությունների արձագանքի բացակայությունն ակտիվիստ Ջիվան Աբրահամյանի այն հայտարարությանը, որում նա սպառնացել է քարերով ցխել Արցախի նախագահ Բակոս Սահակյանի գլուխը։ Այդ կապակցությամբ Դանիելյանը, որպես օրինակ, այլ ոչ սպառնալիք, ասել է, թե անձամբ կարող է նման արտահայտություն անել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Իրավապահ մարմինների այս քայլը մենք համարում ենք երկակի ստանդարտների եւ օրենքի ընդրողական կիրառման դրսևորում, ասել է Թումանյանը։ Թումանյանն անընդունելի է համարել նաեւ, որ իրավապահ մարմիններն անտեսել են Աբրահամյանի արտահայտությունը, բայց Դանիելյանին ձեռնաշխտաներով բերման են ենթարկել։ Օրենքների այսպիսի ընդրողական կիրառումը գործող իշխանությունների կողմից անընդունելի է, եւ որքան էլ որ նրանք փորձում են այդ ամենն այլ լույսի ներքո ներկայացնել, դա ակնհայտ քաղաքական հետապնդում է, ընդգծել է նա։ Ավելի ուշ Դանիելյանին ազատ են արձակել։ թվականի մայիսի 15-ին Երևանի չափահաս բնակիչը Հայաստանի ոստիկանության ԿՀԴՊ գլխավոր վարչությունում հաղորդում է ներկայացրել այն մասին, որ 2018 թվականից ամուսիններն իրեն առաջարկել են Երևան քաղաքի Աբովյան փողոցում վաճառել անձեռոցիկներ, ինչից հետո բռնություն գործադրելով եւ դա գործադրելու սպառնալիքով վերցրել են այդ կերպ վաստակած ողջ գումարը եւ նույն եղանակով հարկադրել են մինչ 2019 թվականի մայիս ամիսը զբաղվել այդ աշխատանքով։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի 132-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին եւ 2-րդ կետերի մարդու տրաֆիկինգը կամ շահագործումը, որը կատարվել է երկու կամ ավելի անձանց նկատմամբ մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ հատկանիշներով։ Նախաքննությամբ մասնավորապես պարզվել է, որ ամուսինները ծնված 1976 և 1970 թվականներին Երևան քաղաքի 3, այդ թվում մուրացկանությամբ զբաղվող Երևան քաղաքի 2 բնակիչների վիճակի խոցելիությունն օգտագործելով, ինչպես նաև վերջիններիս առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելով եւ այդպիսի սպառնալիքներով, նրանց ենթարկել են տրաֆիկինգի։
Նրանց ներգրավել են հարկադիր աշխատանքի մեջ, կազմակերպել նրանց կողմից անձեռոցիկների մանրածախ առևտուրն ու մուրացկանությունը և վերցրել այդ կերպ վաստակած գումարները, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Ձերկբերված բավարար ապացույցների հիման վրա 43 ամյա տղամարդուն և 49 ամյա կնոջը մեղադրանք է առաջադրվել Հայաստանի քրեական օրենսգրքի 132-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 2-րդ կետերով։